Ես սոր ձերետ ես եմ Լևոնը ու ոնց որ հիշում ենք մենք մեր անցյալ սերիայում սարքեցինք վերջացրեցինք մեր պաժարնիստանցյան հենա ու բոնուս ու բոնուսալ էի տվել բոնուս բանել էի սարքե ով որ հիշում է ինչ էր թոդանի լայկոս ու գրիկում են ներում թե ինչ էր էդ իսկ դուք ես խնդրում եմ ամեն վիդեոն, որ դուք կոմենտներում գրեք ինչ-որ բան, որ սարքեն։ Այս անգամ ամենա առաջին կոմենտը եղավ Մակդոնալդս։ Ու ահա այդ խնդրոյի Մակդոնալդսը։ Սենց տեսքա ունենում, սենց կարմիր։ Սոկիկի կա հետը։ Հատուկ սկիտ կայով։ Մտնում ես մերս, քո համար ստոլիկներն է։ Հրլատյա, երբ որ մարդ չկա Մակդոնալդսում, հալատյա, լալատյա, քամակաս թրվրաս, երբ որ մարդ չկա, ուստես ենց մտնում ես, դա բնջովանյայի տեղն է։ Հայլատյա, ինչ եք ուզում, ինք հատ բուրգեր, չես բուրգեր, թե սովորական բուրգեր, սովորական բուրգեր, հեսա կլնի, արա, սովորական բուրգերը բեր, ինք հատ, խնդրեմ, Ինչ կան ալնում, բլա, 10 ռուբլի, հետ իշտ վեր եք կրակում, հրաժարվում եմ դեմատներ եմ կազմակերպելու, Մակդոնալդս, հեռացիր, Մակդոնալդս, հեռացիր, Չէ, ինչ եք ասում, ձայմար հատուկ սկիտ կական եմ, ընդամենը մի եվրո, Հանեն ձայմար մի եվրո։ Այսի ուրիշ գործ, այսի ասել եմ, սի ապսլուժվանյա եմ կոչել։ Իչ մենք չարնակենք։ Ու ես ամեն վիդյոյն բոնուս բաներ են սարքում ձեր խնդրածները, եթե ոչ մեծ բաներ են են։ Ու ես ես անգամ որպես բոնուս սարքել եմ, սենց մինի պարկ, սենց ասաց։ Մտնում ենք ստեղ, եկանում եք մեր լոդը չկա, ու թռնում ենք մեր սարձը տրապինկային Հաբլտ Հրացը Հալավ չուրով կիտեմ Հատոքորել եմ հետ բողջիլ Հրացը Թարսկոմից եմ մտեր Նավ դում ենք Եթե անգար պետք է աշխատը Թարսկոմից եմ ես Ու կայնը պանսնես Այդ Մի բլոկով է չինում ձերը կարնում հալավ Չմորանամ ասել, պատպիսկա եղեք իմ կանալին, լայք ոստերը դրեք ես վիդյոին Հուկե կոմենտերեմ հաջորդին վիդյոին, ինչ սարքեմ Այսի մեր առաջին վազլի չենյաս ենց ասաց Դնում ես լոդջկետ ու Դիտեմ, կարճ ասում եք, բայց չէ, բենակ ես չի ես Ես սարքերեմ նաև մեծ կատոկ որը դեմոնստրացիական է բաճաճա ու այստե կարա սանես Minecraft-ի աշխարհի ամենաարագ պտույտները ոնց հեսա նայր որը սկի արդեն Ալեքսն է վիբրացիանում հոպ լոտկեն հելը ֆրումա սուպեր բայ էսի խի աստե հելը մագիա ուստե կա Այսի մինի գորկայա, որ են եղեքը գանստը իրանց համար հանգիստ փոքր էր եղեք են, որ գուգուգագա են հլանում, գանստը իրանց համար սեղանսը դանդա գորկայա, որ մամաներն է սենց անել, հոգնեցի, թա մի քիչ խաղա, մի քիչ հանգստանա, Ենց հետո երբ որ արդեն դու սղում պրծանում ես, ընդեի աշխատողը գալիսա ու դզումա այդ լոտկեն, դնումա իրա տեղը։ Ու ես ես խոսք եմ տալի, երբ որ ես արդեն պրծանեմ իմ քաղաքը, զգան որ արդեն շատ ամեծաց եմ, ես ու վերջնական սերիային արդեն իմ քաղաքի էքսկուրսիա կանստացնում, որ վերի շենքի ինչ կանստացնում, իսկ հիմա
Kaptum ենք, kaptum ենք, bla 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 bla. Բատարակալով եկանում ենք, գցում ենք Նիկոն ու ձեռներով ուտում ենք այս տորտիկը. Լոծկա մի խանգարում ենք եղ տորտիկ. Ես իշտ լավ է, որը չեմ կարում, կարել եմ մանը ստանի վարա. Այդյան, սուպեր ռարակ վերականգնում ենք. Չուլի պմ պմ, այսի ուրիշ պտ, ալալալալալալա. Եսի մեր զապարքն է, ստե պանդա, պանդաները իրանց ընգերներ են, հա հայտնագործը։ Հա մի հատ Մակդոնալդսից բան, որ խնդրեմ ինձ մի հատ բուրգեր կտակ, թե բուրգեր չէ, կարտոշկա։ Ու ստե մի հատ կի բեյբի բոքս կա, որ խաղալիքներով են ուզում, չեմ հիշում անունը, դրա համար բեյբի բոքս են դրա ուղղակի անունը։ Որ խնդրեմ ինձ մի հատ կարտոֆիլ կտակ։ Հիմա իմ մոտ ինձ միջ հումա չեմ կարատամ։ Լավ։ Թե պատներ եմ կազմակերպելու։ Լավ։ Հնհնհն։ Մերսի։ Խապ։ Հիմա վազենք, որ չկեղտոտենք։ Համնյամ։ Համնյամ։ Հողը չկանա, էրկ ռուբլի։ Հնդրեմ մի հատ կարտոշկա։ Հայք մի հատ կարտոշկա ենք տալի։ Մի կարտոշկա ենք։ Այդ ռուբլի է։ Կարտոշկա։ Դե լավ, ինչ ասած, այսօր մենք վերջացրեցինք մեր Մակդոնալդսը ու մեր պարկը։ Ինչ ասած, այսօրվա համար վերջ։ Պատպիսկա եղեք կանալ, լայքոսներ շարեք ես վիդյոին, գրեք կոմենտներում, ինձ սարքեմ հաջորդ վիդյոյում, բոլորին պակոսներ։